ինչ աշխատում եք երաշտական դպրոցում։ 1976 թվականից։ Իսկ բարթե արդյոք ձեր աշխատանքը։ Ես չի ասում որ բարթե, դե դժվար երեխեք էլ կան դժվար սովորող, կան եւ շատ լավ սովորող երեխեք։ Եթե հաճույք ուրես մի բան անում, այդքան էլ բարդ չի։ Լավ աշակերտ էլ լավ ես աշխատում, բարթե էլ մի կետ գոլա է ստանում էլ չի։ Իսկ աշակերտները ձեզ շատ են բարկացնում, թե ոչ։ Ինչ բարտասնող աշակերտ չկա, նրանք բարտասնում են, երբ որ անպատրաստված դասի։ Թե չեմ նա զդեպքերը չեն կարա բարկացնել։ Իսկ կարող եք մեզ համար ինչ-որ նվակ նվակել։ Ես էլ կարամ նվակեմ իմ աշակերտներ դրա նվակեմ։ Բայց ավելի լավ իմ աշակերտը նվակեմ։ Դրանց նվակես։